կոնգրեսականներիներ ուղված, շարունակելով գործընկերներիս հաղության պայմանագրի հետ կապված հարցը, ուզում եմ նախ հստակեցնենք։ Վերջին շրջանում Հայաստան են գալիս Միացյալ Նահանգների բարձրաստիճան պաշտոնյաններ և գովերգում են Հայաստանին և իրենց խոսքով խիզախ քայլերի համար։ Հայաստանը իր կողմից խաղության պայմանագրի համար, ինչպես վստահեցնում է նաև ազգային ժողովի նախագահ, բազմիցս լսել եք մեր բարձրաստիճան պաշտոնյաններից, ամեն ինչ անում է։ Երբ որ տարբեր բանակցություններ են լինում Ադրբեջանում, դուք արդյոք սեղանին բանակցությունների դնում եք Ադրբեջանի առջև այն հարցը, թե ինչու է ձգձգում Ադրբեջանը այդ պայմանագիրը, և խաղության պայմանագրի ձեր պատկերացումը որն է, որովհետև մենք նաև խաղության պայմանագիր ասելով հասկանում ենք, որ Ադրբեջանը մեր օկուպացված տարածքներից պետք է դուրս գա, մեր գերիներին պետք է վերադարձնի։ Դուք խաղության պայմանագիրը պատկերացնում եք առանց այս հարցերը լուծելու։ Again, we Նորից ուզում եմ նշել, որ մենք ուզում ենք միջնորդ լինել։ Մենք օգնում ենք հարթել, ձևավորել այն սկզբունքները, որոնք թույլ կտան ստորագրել համաձայնությունը, և համաձայնության ստորագրումից հետո իհարկե կլինեն նաև այլ հարցեր, որոնցով պետք է զբաղվել, սակայն դուք նշեցիք, ես ուզում եմ շեշտել հետևյալը, որ Միացյալ Նահանգների դիրքորոշումը հետևյալն է, որ մենք բարձր ենք գնահատում այն անկեղծ ցանկությունը, ջանքերը, որ դրսևորվում է Հայաստանի կողմից համաձայնություն ձեռք բերելու և տևական խաղաղության հասնելու ուղղությամբ, և մեր ընդհանուր վերջնական նպատակը այն է, որ այս ողջ տարածաշրջանում լինի խաղաղություն, լինի անվտանգություն և հարևանների իրավունքների հարգանք լինի։ Մենք բարձր ենք գնահատում ժողովրդավարության ուղղությամբ վերջին տարիների հայաստանյան ջանքերը, և մի ճշմարտություն կա, որ ժողովրդավար երկրները պատմության մեջ հարձակում չեն գործել իրենց հարևանների վրա, հենց դա է, որ մենք խրախուսում ենք ժողովրդավարությունը ամեն տեղ, ուր էլ որ մենք գնանք, և մեր աղոթքները և մեր հիացմունքը Հայաստանի կառավարության, Հայաստանի ժողովրդին համար, քանի որ ժողովրդավարության և խաղաղության հաստատմանն են ուղված, և ինքնիշխանությունը, ամբողջականությունը, Հայաստանի սահմանների անխախտելիությունը մենք պաշտպանելու ենք, և նաև ռազմագերիների վերադարձի հարցում փորձելու ենք աջակցել, ազգային ժողովի նախագահի հետ ևս մենք խոսեցինք այդ մասին, և Հայաստանի մարդկանցով ես շատ եմ ոգեշնչված, դուք հարյուրավոր տարիներ այսպիսի իրավիճակների բախվել եք և կարողացել եք հաջողված դուրս գալ այդ իրավիճակներից, և ես կարծում եմ, որ ի վերջո այստեղ կլինի կայունություն հարավային Կովկասում, և դա փոխշահավետ կլինի Հայաստանի համար, Ադրբեջանի համար, Վրաստանի համար և Թուրքիայի համար։ Ձեր հարցը ես կարծում եմ շատ կարևոր հարցադրում է, ես էլ եմ ուզում որոշակի նկատառումներ ներկայացնել այստեղ։ Խաղաղության համաձայնագրի նպատակը Հայաստանին համար պետք է ապահովի, որ սահմանների նկատմամբ ռազմական հարձակումներ չլինեն, և Հայաստանի մարդիկ պետք է վստահություն ունենան, որ կարող են հանգիստ խաղաղ ապրել և չկա ռազմական գործողությունների սպառնալիք։ Սա նաև հարաբերությունների կարգավորում է, և սահմանային անցակետերը բաց կլինեն, ինչը շատ կարևոր է Հայաստանի համար, ոչ միայն մարդկանց տեղաշարժի, այլ նաև առևտրի նպատակով։ Սրանք են խաղաղության համաձայնագրի նպատակները, և ես անձամբ կուզենայի, որ հնարավորինս շատ հարցերի անդրադառնալ, ես ավելի վաղ իմ խոսքում նշեցի, որ մենք պաջակցում ենք ազատ արձակումը բոլոր
պահվող անձանց եւ նաեւ մշակութային ժառանգության պաշտպանության հարցերն են կարեւորում, բայց Հայաստանի համար խաղաղության համաձայնությունը կարեւոր է նրանով, որ վստահ լինի, որ Ադրբեջանի կողմից ռազմական գործողություններ չեն լինի եւ նաեւ կլինի հարաբերությունների կարգավորում, բաց կլինեն սահմանային անցակետեր եւ այլ չկարգավորված հարցերի ուղղությամբ քայլեր կիրականացվեն եւ Հայաստանը եւ մենք ցանկանում ենք, որպեսզի խաղաղության համաձայնությունը հնարավորինս շուտ ստորագրվի։